Jeff Baronet, Jerry Hall of Taverner, Gary Papoyan, Jeff Robert Martinusian. Ողջույն բոլորին, կասկածելի երեկոն է կրկին եթերում ներկայացնեմ իմ հյուրերին՝ դերասան Մովսես Երեմյան։ Դերասանուհի Անի Պետրոսյան։ Իսկ ես ներկայացնեմ իմ հյուրերին՝ դերասան Կարեն Ասլանյան։ Եվ դերասանուհի Ռոզի Ավետիսովա։ Ընթերցեմ առաջին փուլի կանոնները եւ անցնենք առաջ։ Մասնակիցներն իրենց առջև դրված թերթիկից կարդում են պատմություն։ Թերթիկի վրա կարող է լինել պատմություն, որը իրոք նրանց հետ պատահել է կամ պատմություն, որը նրանց հետ կապ չունի եւ նրանք այն տեսնում են առաջին անգամ։ Անկախ կարդացած պատմությունից նրանք պետք է այն ներկայացնեն որպես իբրև իրականություն, իսկ մրցակից թիմը հարցերի միջոցով փորձում է պարզել արդյոք այդ պատմությունը իրական է թե ոչ։ Ամեն ճիշտ պատասխանի համար 1 միավոր, սկալ պատասխանի դեպքում 0։ Սկսենք Ռոզից։ Ես հաճախ ինքս ինձ նվեր եմ գնում, դնում եմ այն դրան հակառակ կողմը, հետո բացում եմ դուռը ուրախանում, իբր այդ նվերը առաջին անգամ եմ տեսնում։ Ինքը ավելի շատ հիվանդության նման բան է, չէ՞։ Հիվանդության կանաց մոտ հաճախ լինում է, լսում ես։ Չէ, կանեք շատ հաճախ իրենք իրենց նվերներ են անում։ Բայց ես չեմ հավատում։ Ես այդ աղջիկը չեմ, չէ՞, որի նվերներ չստան ու ինք իրան առիթների, թե անակնկալ ես անում քեզ ուղակի։ Ինչ եմ անում։ Ինչոր առիթի ես սպասում, որ դա լինի, այսինքն ծնունդը տա դա կնունքը։ Չէ, չէ, կարա լինի շատ սովորական ինքը։ Իսկ սովորական օր։ Ինչ նվերներ ա մոտավորապես։ 3 օր առաջ պատվիրում ա, հետո միամիտ մոռանում ա գործարանը, դուրը բացում։ Ինչ ա։ Ինչ նվերներ ա։ Բաղիկ, փափուկ խաղալի։ Վե։ Նամակ։ Ադամանդե մատանի։ Այդ դու չես։ Դու ես դվելել ես քեզ անում։ Ու շատ ես ուրախանում, սրտան սենց ուշքդ գնում ա, որ շատ։ Հենց դուրը բացում եմ ուշքս գնում ա։ Ու որտեւ միշտ քո ճաշակով նվերա լինում, չէ՞։ Միշտ։ Իսկ հետո նստում մտածում ես, դնա սովա ու արկել ես նվերը։ Խորի մաստ։ Մտածում եմ ու լացում։ Իսկ նո՞ւմ ա չվերցնես։ Ես անձանուններից նվեր չես քացով տշես գնա։ Իսկ ձեր հարևանը արդեն ոնց որ ասած չի զգացել այդ պահը, երբ որ դու դնում ես դրան հետը ինքը վերցնի դա։ Չէ, մեր հարևանները пассив են այդ հարցերում։ Ես տարիս եմ ընկերներիցս մեկին, ասում եմ, «Ես այս ժամանակ, երբ ես մոռացած կլինեմ, խնդրում եմ, բեր դիր դրան մոտ, դուրը թակի, գնա կամ SMS արա, դուրը բացեմ ու նվերս վերցնեմ»։ Հայես գիտեմ, դնում ես, անցնում ես, սենց փակում ես, բացում ես, վերցնես, ա՜։ Չէ, տենց չեմ անում, տենց որ գիշ չէ։ Տենց որ այն գիշ ես, այս գիշ ես, չկա։ Դեսի աննորմալն է։ Սենց ցաղիկներ ես դնում, գալիս ես դնում ես ուրախանում։ Մի քիչ աննորմալ է։ Հասկացա, ինչ ես կարծում ես պատմությունը։ Ինչ որ միտեղ կարող է եւ ճիշտ լինի, բայց չեմ։ Ինչ որ միտեղ չէ, կամ ճիշտ է, կամ ճիշտ չի։ Հենց այս հաղորդման ժամանակ ինչ որ միտեղ։ Ես ուղղակի դիտмам տենց զարմացած կարդաց, դրա համար կարծում եմ, որ դա ճիշտ է։ Օ։ Տենց։ Այն որ վայ, ինչ են գրել, բան, տենց վայ, ես չեմ, բայց իստու մենք իրան նվեր կառնե, ինչքան իրան գիտեմ։ Ուհ։ Ուժը խաղացողը շատ։ Ես երևի։ Չգիտեմ, հլա։ Հավատում եմ ես։ Հավատում ես դու, հա։ Հա։ Ես էլ եմ հավատում։ Կարա լինի, էլի։ Շատ վստահ եմ իմ թիմը, շատ վստահ այսօր։ Ասաց հավատան։ Հավատում եմ ախպերս։ Չգիտեմ, որոշեք։ Դու ասա։ Չէ, ես հավատում եմ քեզ։ Քեզ էլ եմ հավատում։ Հա։ Մենք կարծում ենք, որ այս պատմությունը ճիշտ է։ Դու քեզ նվերներ ես գնում եւ ուրախանում ես այդ նվերների վրա, բայց չես կապում հետո։ Այս պատմությունը սուտ է։ Եվ լսենք Անին։ Ին ոդքի բութ մատերը երկաթից են։ Իսկ կարան ենց լինի, որ լինի ալյումինից։ Չէ, խի է դի, չէ, իսկ կարող ենք տեսնել։ Այն այս արանքներից կարաս հանեցնես տեսնել։ Չէ, կարող ենք տեսնել։ Այդ չէ, դե երկաթից ես, որ քանդիս է։ Սա մի րոպե։ Սա եթե բանաշ, քանդի շպրտի բռնեմ ես։ Կամ ես ալյումինից կանեմ քանդի։ Չէ, իրոք տենց է։ Լավ, բայց չես կարող ցույց տալ հիմա։ Չէ։ Էսթետիկայից դուրս գալով չէ, հո ձեզ չեմ բանա։ Երկաթը, երկաթը ի՞նչ է։ Մասը կարա պլպլ ծրա ուղարկես։ Ամբողջ աշխարհը գիտի, ես գեղեցկուի եմ, հիմա ի՞նչ ես ինձ խայտառականը։ Լավ, Անի ջան, իսկ ի՞նչ է երկաթը։ Բայց կարա ոտաբոբի քայլի լսեք ձենը։ Կուլենց, կուլենց, կուլենց։
Ինձ թվում հաջորդ ռասամախան Անինա խաղալ։ Ոտի բութ մատերից է դուրս գալիս էլ։ Իսկ ինչի է երկաթից։ Շատ ծանր դեպք է տեղի ունեցել։ Հիմա շատ, եթե շատ հարցնեք, պատմեմ ինչի է այդպես եղել։ Միջերս պատմությունից լսել եք Անի երկաթ։ Այդ ես եմ, այդ հենց այն չի գրվել։ Ոնց է, ուշի ոտքերով փետ էր կտրում ստանում։ Չէ, մի անգամ ներկայացման ժամանակ մի դերասան շատ հանրահայտ, իր անունը չեմ տա հիմա, որովհետև կարծում կարիք չկա, թե չէ կգան ոստիկանները կտանեն, մի անգամ իսկ դատական գործ կսկսվի, այդպես իր ծնկներով երկաթի է, ընկավ իմ բութ մատերի վրա։ Լուրջ է։ Բանը, պտի գար ասեր, սիրում եմ քեզ, խնդրում եմ ներիրին, ձերկու այս ծնկներով ուղիղ բթերիս։ Ուղիղ բթերիս, ու այն որ այս ենց վատ վիճակում լացելով մի խոսքով, տենց, որ երկաթից է հիմա այդ կանց հետո։ Հետո մի անգամից ինչ բթերից չխլվեց քո։ Ինքը կապտել է, դուսենց աճ է ընկել է երկու բութնը։ Եղունգները, եթե բթերը երկաթից է, եղունգները ինչից է։ Անբա դու պիտիկի ուր ո՞նց ես անում։ Այդ կարևոր բան։ Եղունգները ինչ են ճանում, դենց հատուկ է, այս վերջերս հատուկ նոր, մինչև այդ չէի անում։ Հատուկ մասնագետ կա, որ երկաթից մատի պիտիկի ուր անում։ Դա արփին է։ Ուզում եմ իմանամ կաղամի օրի մետրին։ Լողանալու չի ժանգոտում, ո՞տ։ Ժանգոտում է, բայց ինչ արա։ Լավ մետաղ են դրել, ջրի հետ շփմաժանել չի ժանգոտում։ Ներժա, ներժա ինքը, թե ուղակի։ Այնոր թանկ են, է, վաճառում բաներ կա, բիժուներ կա հատուկ։ Այդ տեսակ։ Չէ, բայց իրոք, ի՞նչ բանը, ի՞նչ մածերը, բանը այդ։ Ասում եմ, այն թանկարժեք բիժուներ կա, որ չի ժանգոտվում, այդ մատերիալից է։ Բթի բիժուներ կա, բթի մատերիալից։ Փոքրիկ բթի բիժուներ։ Չես բթի մատերիալ։ Բայց այս բթի բիժուն ինչ արժե, ասում են դու։ Իսկ ո՞նց է բացվում, էլ ասես կողքից դանա, երբում կտրի շատ, բակա կողքից։ Չէ, էլ է տեխնոլոգիան այդքան զարգացած չի, բայց այսինքն սենց եղավ, թատրոնում ներկայացման ժամանակ իջավ ծնկներով բթիդ վրա ու տարան հիվանդանոց քեզ։ Ներկայացումը կանգնեց։ Հա։ Ես նախ գիտեմ, որ Սունդուկյանում թատրոնում չէ։ Ծունկ չկա։ Այնքանը Սունդուկյանում չի եղել։ Բա։ Որ թատրոնում։ Ստանիսլավսկիում։ Ստանիսլավսկիում էլ գիտեմ, որ երկաթե ծնկներով դերասան չկա։ Ներկայացում հումոր արա էս, դա հումոր արա։ Թակունա, դա գարցան։ Չէ, ես չեմ հավատում այս պատմությանը։ Ոչ ես ուզում ասել ինչու։ Բայց մենք սիրում ոտքի բութ ունի։ Տեսել ես։ Պատմել են։ Պատմել են։ Բայց ես ուզում եմ հարցեմ խանութներ, որտեվ հետաքրքիր որ առավտուր ես անում, ծնգում ես։ Այրոպորտում էլ որ գնում եմ անցնելու, ասենք թրիչկից առաջ միշտ ծնգում եմ։ Դու լուրջ ես։ Լրիվ ասում են հանվի, ասում մամոթ է։ Այսինքն նոթբուքն ու բթերը հանում դնում ես այդ բանի մեջ, նոր անցնում ես։ Հանդում ես։ Բանալիները բթերն ու կոպեկտերս։ Իսկ բայց էլ նոմա որ այդ քանդես բթերը սարվա տլի էլ չկարանաս անես։ Իսկ դու ինչ ես մտածում։ Ես մտածում եմ, որ ինքը խապում է։ Խապում է, խապում է, խապում է։ Իսկ ես ի՞նչ ձևով, ես ի՞նչ ձևով եմ ասում։ Գնայի որտեղից է խապում է, խապում է։ Մտածում ես խապում է։ Իհարկե։ Իսկ չես ուզում ասես ինչի՞, ուղղակի խապում է։ Չէ, կարամ ասեմ ինչի՞, իմ կարծիքով դժվար անի ոտքի բութ մատերը լինեն երկաթից։ Լավ, պրոստա դժվար։ Դու ես ասում խապում է, խապում է։ Դու ասում տենց երեք։ Ինքը ասեց խապում է։ Ես էլ ասում եմ, ո՞նց ճիշտ եմ արդեն, դու այդ տիպանը չգիտեմ։ Լավ, խապում է, ես էլ եմ խապում է։ Ես չգիտեմ էս ինչա, բայց ես էլ եմ ասում։ Մենք կարծում ենք, որ անի խապում է։ Ճիշտ եք անում, ճիշտ եք անում։ Իսկ այս պատմությունը ճիշտ է։ Բրավո։ Շարունակենք լսենք Ռոբի պատմությունը։ Իմ պատմությունը։ Մի ուզբեկ տղա շաբաթը մեկ անգամ գալիս է մեր տուն եւ ինձ խնդրում է որ մի քանի օր մնա մեր տանը։ Ամեն շաբաթը մեկ գալիս է մի տղա ուզբեկ, ասում է կլինի մնամ ձեր տանում գնում է։ Ինչ գնում է։ Գնում է, որովհետեւ չեմ թողում։ Հա, չես թողնում։ Իսկ կոնկրետ օր կա որ հենց այդ օրն է գալիս, է։ Ամեն ինչ չէ, խառը, ինքը sense prize wall-ն է, էլի ոնց որ։ Երբ գագա։ Երբ գագա, հա։ Ունիս կարտեր որ մի օր երկու օր ուժալու, բայց չի գալի, որ ինչ եղավ, այդ բան չի։ Ուզբեկահայա։ Ինչպես։ Ուզբեկահայա։ Չէ։ Ինչի է որոշը, որ ես ձեր տուն գա, խնդրի եթե մնա։ Չգիտեմ, ուղակի մեր բնակարանն է ընտրել, երևի այդտեղ մոտերքում է ապրում կամ մոտերքում է քնում, չգիտեմ, ոնց որ կոպիտացա տոչկել է երևի մեր բնակարանը, միշտ ասում եմ, արախ բեր գնա, ինչ ես ուզում։ Բայց գայս է ուղակի ինչ որ բան խնդրել է։ Ուզում եմ ինչ է, ասում եմ կլինի մնամ ձեր տանը, չունեմ մնալու։ Չէ, ամենից սկսվեց գումար հավաքելուց։ Չեկավ, ասած ուզում եմ մնամ ձեր տանը, որտեղ մի քիչ աննորմալ է։ Գումար հավաքելուց եկավ, դե ես էլ որ ուզբեկերբան զարմացա, տվեցի 200 դրամ, տվեցի 200 դրամ։ Լավություն արել, հետո ինքը ռուսերեն ասեց, հա։ Հա, ռուսերեն ասեց, տվեցի։ Իսկ ո՞նց ասաց, լասա, լավ էր խոսում ռուսերեն։ Շատ վատ, չէ։ Ո՞նց։ Ակցենտով էլի։ Ո՞նց։ 200 դրամ, пожалуйста։ Խապում է։
Խապում, խապում, խապում։ Փողեր ուզում, չէ, տենց կատակ արեցի, փողեր ուզում, տվեցի։ Ինքը գնաց ու ինձ թվում է, թե կոպիտը 3 առավ էլի, ոնց էսի որ 200 դրամ տվես, տեղել կտա։ Հետո անցավ մի շաբաթ, հետո էլի եկավ, բակալնի ձեր տանը մնամ, որոսցի այն փոքուտ մատաղ չէ էլի։ Որ այդքան հաճախ եկել է աննը, գիտես։ Ուզբեկի, հա, ոչ չգիտեմ։ Ուզբեկ։ Չէ, Ռատմիր։ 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 Հա, Ռատմիր։ Հնդկական անուն չի՞։ Չէ, ուզբեկի անունն է։ Չես հարցնում, բայց որ դերս մնում։ Տարբեր տեղեր է մնում։ Հա, դուրսը։ Դուրսը, բեսեդկայի մեջ, կանգառներում, հարցրել եմ։ Այդ ուզ ձեր բակում է, որ իշնում ես ինքը բակում, տենց։ Տենց անկեղծ ասած չեմ։ Ռոբ ջան, այսօր գալու ես տուն։ Մի երկու անգամ։ Երբ ես գալու։ Մի երկու անգամ տես բեսեդկայի մեջ։ Բանալ երեք թողես ընկեր։ Լավ, ինչ ես կարծում, ես պատմությունը ճիշտ է, Ռոբենս տուն ուզում է ուզբեկ հանգրվանի։ Ուզբեկ գարաժամկետ։ Իմ կարծիքով եղել է տենց դրվակ, բայց չէ, հենց էս պատմությունը։ Հենց էս պատմությունը։ Դու ամեն օր գա։ Չես հավատում։ Չեմ հավատում։ Անի ջան, դու հավատում ես էս պատմությանը։ Չես հավատում։ Չես հավատում։ Իսկ դու։ Ես էլ չեմ հավատում։ Չենք հավատում։ Չենք հավատում։ Չենք հավատում։ Թող կրվենք, բայց չենք հավատում։ Չէ, թող կրենք։ Թող կրենք ու չենք հավատում։ Հաստատ։ 100%։ Իրականում այս պատմությունը սուտ է։ Ճիշտ է, չէ՞։ Բոլորդ ասեք ճիշտ է։ Սուտ է։ Սուտ է։ Դե ճիշտ։ Սուտ։ Սուտ է 100%։ Այս պատմությունը սուտ է։ Լավ, լսեն Գարիկին։ Մեր տունել է ուզբեկ գալիս։ Չէ, կատակ եմ անում։ Յուրմալայում Ագուտինը ինձ համար ձվածեղա պատրաստել։ Յուրմալայում Ագուտինը, հա։ Այո։ Իշխոր գրազ էր կրվել, բան թե պարզապես։ Չէ, պարզապես չէ, ձվածեղ էր պատրաստում այն մարդկանց համար, ովքեր ընտեղ նստած են, ես էլ եմ իրենցից մեկը, իսկ մենք ընդամենը 3 հոգի ենք, բացի Ագուտինից։ Բայց ինչի՞ էր Ագուտինը պատրաստում։ Իշխոր իրանց իր այդ տաննեի կի։ Վառումը չէր պատրաստում։ Ինչի՞ վառումը չէր պատրաստում։ Վառումը ընդհանրապես չի պատրաստում, ինքը միշտ էտ ասում է։ Վառումը չէ, չկա։ Ագուտինը շատ լավ ասում է։ Վառումին ուղարկել ենք հացի, Վառումը որտեղ որ պատրաստում է, միշտ վառում է, այդ պատճառով։ Այն որ ասում է, լավ, պետք չի, պետք չի։ Լավ, ինչ բաներ էլի, այդ ինչ կամպաշկա էր էլի, այդ ովքերով էիք։ Ընկերներով էինք, մոտիկներով, ընկեր մենք հարազատները։ Ալե, Ալեգրովա ինձ այդ ձեռուսը քցած Գարիկը նստած սիգարով, ովքերով էիք։ Ես էի։ Ում համար էր պատրաստում։ Ասեմ։ Ստաստավ հետագրծիրա։ Ես էի։ Պատապի Նաստյայի Նաստյաներ։ Եվ Գարիկը Մարտիրոսյան եւ Ագուտինը Լյոնիա։ Ագուտինը աֆիցիանտություն էր անում։ Չէ, նստած ենք իրանց սենյակում, պատրաստում էր, իսկ իրանց սենյակը դենց էր որ համ խանոցուն էր, ամենա տեղեր էլի լավ։ Հետո Ագուտինը ասաց՝ «Բա դուք իմ սիրած ձվածեղից չեք կերել, բոլորը ասին կերել ենք, ես ասացի, հա, ճիշտ եք, չեն կերել»։ Բելը շետը դա։ Իսկ ու ինքը ձեռնամուխ եղավ ձվածեղին։ Իսկ քանի ձվանոց էր ձվածեղը։ Որտեվ։ Իսկ ինչով է, լավ, եթե իրա եթե իրա ֆիրմային իրա ֆիրմային ձվածեղներ բացի ձվից ինչ կար մեջը։ Ոմանի ես ոչ ոչինչ, ոչինչ էլ չկար։ Ես ինչքան մարդ գիտեմ, որ ասում է իմ ձվածեղը չես գիտի, նույն ձվածեղն ու ակի ինքը որ պատրաստում, ասենց գիտի թե դրան ինչ բանա փոխվում սրանից։ Ոչ մի բան, ձվածեղ արեց։ Բերեց ինձ։ Այդ առավոտ էր թե գիշեր։ Չէ, առավոտ էր, այնպես 11-ից 11-ացոտ։ Նախաճաշը Ագուտինն էր։ Նախաճաշը, վեր Ագուտինն էր։ Առավոտի չէր անում իրանց սենյակում։ Ինքը ինձ մնա Նաստյայի հետ էր, Ագուտինն ու Գարիկը հետո են եկել։ Նայում են Նաստյայի սենյակում էր։ Կինը նայում է այս հաղորդումը, ես նա ինչ էր ասում, նայում է։ Չնայում։ Նայում է։ Չնայում։ Նաստյայի հետ է, հայ։ Բայց ես Գարիկին ու Ագուտինին ես հանում եմ այս պատմությունից։ Չի անա Նաստյային։ Ես Նաստյային դեսել ենք, ինչ էր անում։ Կարող է Նաստյան։ Լավ, դες բաներ չի անում սուտը։ Հատենց չի անում ամենայն դեպքում։ Դուրս չի եկել։ Հասկացա, ես որ Յուրմալա այդ երևի նորալիք մրցույթն է, չէ՞ ոնց որ ճիշտ հասկացանք։ Հա, նորալիքի մրցույթը։ Ու մեթ է գնացի երկչույներից Սոնան էր, հա, երևի Ռուբենյան Սոնան էր։ Լավ։ Կարեն։ Ինչ ես մտածում։ Գնացել է, դա հիշում եմ։ Հա։ Գնացել էր։ Կպցրել է գնացել էր։ Դա հիշում եմ։ Շենգեն վիզա էր, կպցրել է գնաց ձրի։ Էտիկա, բայց հիմա էսի է։ Ասեմ հնարավոր է, քիչ sense բարդ մոմենտ է, էլի պետք է կողնորոշվենք։ Բայց ես հավատում եմ այս պատմությանը։ Հավատում ես դու։ Հնարավոր է։
Հասկացա։ Եթե դաժե սուտել լինի, հնարավոր է գդզի էլի, որ Ագուտինը մեր գարիկի համար ձվածեղ սարքած լինի, այնտեղ կասեմ ճիշտ է։ Հասկացա։ Սավդ էլ տան աղբես։ Ես չեմ հավատում։ Ես կարելի ասեմ, Նաստյաներ, գարիկը, Ագուտինը ու ով։ Գարիկը, մյուս Մարտիրոսյան։ Չես հավատում։ Ագուտինը Լեոնիա, Լեոնիա ասեց։ Լեոնիա Ագուտին էլի։ Դու պիտի ասես քո ընկեր։ Դու չես հավատում։ Ես չեմ հավատում։ Մեր դու հավատում ես։ Դե չգիտեմ, ես ուրեմն ուզում հավատամ, որտեղ գնացել է նովեվալ, գիտեմ ախր, էսի գնում էր, տենց տեղեր էր գնում առաջ։ Ես ուզում Կարենին միանամ, քանի որ գնացել է նորալիկ, դրա համար եմ ուզում, բայց իրոք կարա սուտ լինի, էլի։ Մենք հավատում ենք, այս պատմությունը ճիշտ է։ Այս պատմությունը, Լեոն, պրիետ։ Հավատում եք։ Հա, հա, հավատացել եմ։ Վերջնական որոշել եք, որ հավատում եք։ Դե ի՞նչ ասեմ, է գնացել ես ընդեղ էլի։ Իսկ այս պատմությունը սուտ է։ Զազգուշ կարդա։ Էլի մի նայեք։ Ոայ։ Այ։ Կարդա, բայց ուրեմն պետք է կարդաս։ Կար ժամանակ, երբ մենք ընկերներով հավաքվում էինք ու գնում էինք մրջուն ուտելու։ Չինական։ Չէ, տեղական։ Այսինքն միտեղ որտեղ մրջուն էին մատուցում, թե։ Տենց կա, չէ, տենց տարբեր տեղեր խոսքի գոջի մոտ բան, մերն է մրջունի մոտ էր, եթում էինք։ Տես հողի մեջից գնում էինք, դուք սենց։ Հա, ընտրում էինք, կար դուց բաբաթին չաղոտ մրջուններ, տենց էտ էինք վեկալում։ Ինչ համուն էր։ Թթու էր։ Փող չունեիք։ Ճիշտն ասած փոքր էինք, հետաքրքիր էր։ Շատ եք ուտում, ինչև կշտանայիք, թե տենց մի երկու հատ, ես կերա, ես էլ կերա գնացինք տուն։ Դելեկատես էր, ոնց որ տունը հաց էինք ուտում, հետո հատուկ ելնում ենք մրջուննոց։ Մրջուննոց, այսինքն տենց տեղ կար, նա չէ որ կողքի մրջունը, հենց այդ մրջուննոցի մրջուննոցը։ Դե համով էր էլի մրջուն։ Որտեղ էր այդտեղ։ Արտաշեն մոստի տակ։ Բայց ես ընդեղ ապրում եմ, որ տենց տեղ չկա։ Չէ, մոստի տակ են ձորի մեջ։ Հողերի մեջ, ոնց էս տրուբուշկը մցնում քաշում էիք։ Չէ, տրուբուշկով չէ, հենց հենց մատով զբզում էինք, բան էինք։ Քանի տարեկան էիք։ Այսինքն չես տեսնում էր, դնում էր աղով։ Քան տարեկան էր, որ մոստի տակ բոմժի պես մրջուն է դուրս։ Չէ, չէ, դա բոմժի պես չէր, ասում եմ։ Բոմժ ասեց, վիրավորեց քեզ, պատասխան տուր։ Չէ, ինչի՞, Բիզապրիգինովը մեստը ժիտիստվա, դա նորմալ բան է։ Չէ, դա դելիկատես էր, ելի եմ ասում, դրա համար եմ ասում, բոմժ, մոմժ, ոչ բան կապ չկա։ Չկա իմա, չէ, վերացող տեսակ է մրջուն։ Բայց ոնց է դելիկատես, որ ոտերից տակ փռած է այդ դելիկատեսից արոտից երկուն։ Էդի հատուկ մրջուններ էին, դրա համար եմ ասում։ Հատուկ։ Հատուկ սորտ էր։ Մի րոպե, մետ ասա դա տեղ էր, թե ուղղակի տենց փողոցում ինչ որ գիտեղ որ տենց հա, այդ տեղը մենք ոնց որ արել էինք, դա լավ տեղ էր էլի։ Ո՞նց էք այդ տեղը արել, ինչի՞ս դրթված, ի՞նչ եղավ ձեր կյանքում, որ տենց փոխվեցիք մոստիտակ մրջուն էիք մանգալիս։ Մենք բան փախոտ գնում էինք, տենց հավաքվել էինք ընկերներով, գնացինք բան, ես տենց գնացի ոտս կպով քարին սոտ տվեց, ընկատեսա, վայ մրջունը, ասա կարելի է փոխել։ Բերանով ընկա մրջունները համառը դուր է եկա։ Իսկ նասում ա որ դա տեղ չի հատուկ մրջուն ուտելու։ Ո՞նց մի օր միամիտ ընկելա։ Ես էլ փորձել եմ մի անգամ ու թթու էր իրոք։ Բայց կարող է սորտը չէր էլի։ Դե դու խաք ես գերել։ Դե մա դու կողմից ես թե իրանց։ Ես ասում չի դերի։ Մրջունի հասածն ա քաղցել։ Այսինքն դարտաշենում ու միաստը լղկած մի քիչ քաղցա այդը։ Չէ, մենք այդ տուտուզի մումուզի մասերը հանում էինք։ Մի րոպե, այսինքն դուք դավտաշենում փոքր էիք, խաղում էիք, մի օր ոդկը տենց կպավ քարին, ընկար գետին, մրջունը տեսար, փոխանակ լացես, վերցրեց իր։ Ինչ եք կարծում։ Ճիշտ է։ Ես հավատում եմ, հա։ Գերել մրջուն։ Գերել հաստատ։ Գերել մրջուն։ Դե ինձ իթմա փոքր ժամանակ, հա, բայց տենց ոնց պատմելա, տենց չի, ուղղակի հա գերելա։ Ես հավատում եմ ես պատմությանը։ Ես էլ եմ հավատում ես պատմությանը։ Հավատում ենք ուրեմն։ Ահա մենք հավատում Դե լավ է։ Լավ լսեն Գարիկի թիմի վերջին մասնակցին։ Իմ սենյակում եղած համարյա բոլոր իրերը իմ դեմքով են։ Դոշակն էլ։ Բարձը։ Բոլորը։ Խալին։ Ինչ վարակույրը քո դեմքն ունի, հա, տենց։ Բայց դոշակը այսինքն ո՞նց է։ Գիտեք, ո՞նց ոչ տենց ուղակի իմաստով իմ դեմքով են։ Այլ ստացվել է նենց, որ մաքսիմում նմանացել ենք, էլի։ Այսինքն դոշակը ո՞նց է։ Դոշակը մռութ է, դոշակը։ Դոշակը չի երևում։ Սիմպո, հա, ի՞նչ է։ Դոշակը չի երևում։ Բացում ես բոլոր իրերը, օրինակ բարձը երևում է։ Բարձը երևում, բարձի վրա իմ նկարն է։ Պտենց պրինտ է կարել, հա։ Ես չեմ քնում այդ բարձի վրա, բայց բարձ կա, որ իմ նկարն է, էլի։ Էլ ի՞նչ է, ո՞վ է քնում, եթե քո սենյակում է։ Բաժակ կա այնտեղ, էլ ի՞նչ կա, ի՞նչ ասեմ։ Օրինակ հերոստացույցի կողքը արժանիկներ ունենք սիրում, մաքսիմում նմանացած ոչ միայն ինձ էլի, ընտանիքի սանդամներին։
դրան, նկարներ կա, որտեղ ես եմ, մաքսիմում ամեն ինչ իրերը։ Էլ ինչ կա, էլ, եթե մաքսիմում դու շատ բան կասես։ Էլ ինչ պետք է լինի։ Աստղայինը տարած է, էլ, դասիրալված է։ Սիրմա ինքն իրան։ Ես ասեմ ավելի։ Մարդը շեղված է, ինչ։ Հա, մեկ-մեկ դաշը այդ ինչ տահաճ է լինում, ուղղակի իմ ընտանիքի անդամները ընդում են, որ տենց լինի, որտեվ շատ են կարոտում, էլի։ Վերմակը, Էլիքո նկարով է։ Վերմակը ոչ իմ նկարով է, բայց պատկեր է սարքած, էլի, ոչ թենց իմ նկարով է։ Այսինքն, մարդու դեմքով գծագրած է, ասենք ասեմ, սիրուն սարքած է շատ, մի օր հրավիր եմ դերտում կտենաս, Ռոբ ջան։ Պարկենք իրար հետ։ Հա, պարկենք ասենք։ Քս ծածկը մեկ էլ նա ես իջ լավ լա։ Ես եմ, ես եմ։ Ես եմ վախ շատ լավ նա։ Ես եմ։ Էլի ինչ կա, բացի բաժակը դե նորմալ է, բաժակը անցանք։ Բոլորիս տանդենում է կա, էլի։ Սենյակում էլ ինչ կան։ Համակարգի չէ։ Համակարգի չէ, նոթբուքի հետևի մասը կպցրած այն նկարը։ Որ բացում է։ Չէ, չէ, չէ։ Ես ոչ թե զաներ կան։ Բանացիները։ Հա։ Ինչ իմաստը որնա։ Շատ շատ են ինձ հյում կարոտում են լուրջ։ Ամեն վարկյան ասեմ։ Ինչ են իր արվեստը։ Մի բաբու դուսում գալի դենից։ Այսպես այնքան են զանգում, կարոտը ոնց որ չեն կարում, էլի։ Բայց ինչի՞ մենակ քո սենյակում։ Մենակ ինքը չի։ Ընտանիքի անդամներից էլի մարդիկ կան, որ դրած է, դա տենցավ։ Բոլորը տեստեն են իրար, միշտ առաջ դինեն իրար։ Իսկ բանը ո՞նց է, տունը գլազոկը ո՞նց է, որ նայում են միշտ քեզ են դնում։ Չէ, միշտ։ Լույսի մարդը գալի, նայում են դու ես, ով գալի։ Հա, գլազոկ չկա։ Բայց ինչ ասես, դուրը բացում են բաներն ա քո։ Հա։ Ասես մեծ պլակատ ա։ Չէ, դες պլակա, նայեք, ոչ թե իմ նկարն են, այլ։ Իսկ ջուրը որ բացում են դու ես գալիս։ Չէ։ Ծորակից բացում են։ Չէ, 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 ոչ դու։ Բաներ։ Նման էլի մաքսիմում։ Ռոզի։ Տվում է թե հա, ճիշտ է։ Բայց ճիշտ է։ Բայց միշտ կա, բայց Թե ճիշտը կարա հանգիստ, շատ հանգիստ կարա ճիշտ լինի։ Շատ հանգիստ կարա ճիշտ լինի, բայց շատ հանգիստ ինքը կարող է նաև խափել դրա մասին ու մենք հավատենք, որ ճիշտ է։ Խափել, հա, ուզում էր խափել, վատ խափես, չգիտեմ, դու քո կարծիքը ասա։ Ինձ տվում է ճիշտ է։ Ճիշտ է։ Դու։ Ես չեմ հավատում։ Լուրջ, իրոք չեմ հավատում։ Դե լավ, դե ես միշտ սխալ եմ ասում, հավատում եմ։ Հա, որ հավատում եք, հավատիշտ ալնելու, իմը չի անցնում։ Հələ մի վարկյան մտածեմ էլի նույնիսկ։ Ինչ եք կարծում, հավատամ թե չէ։ Չէ, չես կարող, ես պոլի չուձես չի, բրա։ Հա, էլի։ Հայ դես հավատ ստուդիո։ 50-50 վերցրու։ 8000 միլիոն։ Այն հավատ ստուդիո, пожалуйста։ Լավ, գլեսեմ Ռոզին հավատում։ Չեմ լսի։ Ռոզին վնել վստահ չի, բայց ասեք, ոնց ասեք։ Ինքը վերջում ասաց բանը, փոքր վախտվա նկարնա նոթբուքի հետևը հնարավոր է, էլի։ Լավ, օքեյ, հավատում եք։ Լավ, դու էլ ես հավատում։ Լավ։ Ես անկեղ չէի հավատում, բայց քանի որ իմ թիմակիցները հավատում են, բայց իրոք անհավ շահավատալ է։ Դե հիմա խաղանք ենք, ոչինչ։ Իրականում այս պատմությունը սուտ է։ Յուհու! 2-0 հաշվով այս պահին հաղթում է իմ թիմը, մենք անցնում ենք երկրորդ փուլը։ Իսկ ես ցանոթացնեմ երկրորդ փուլի կանոններին։ Մասնակիցները կարդում են իրենց կողմից նախորոգ գրված երազանքներ։ Մրցակից թիմը հարցերի միջոցով պետք է պարզի, արդյոք յուրաքանչյուրը կարդացել է իր երազանքը, թե թիմակցինը։ Ճիշտ պատասխանը երկու միավոր է։ Սկսենք Անից։ Ես երազել եմ լինել վատը։ Վատը։ Մենք հաղորդման ընթացքում արդեն նկատել ենք, որ երազանքը կատարվում է։ Իսկ վատը ինչ, այսինքն։ Ինչ ես հասկանում վատը ասելով։ Մակարասից մի հատ վիրավորես ու ապացուցես։ Ու երազանքդ կատարվի։ Ես վիրավորել եմ այս հաղորդման ժամանակ։ Ինչ, ես տղում մեռար բոմժ ասելով։ Բոմժ, ջահել այդ տղա, ասես բան։ Բայց դա լավով էր ասում։ Սիրելով։ Սիրելով էր ասում։ Սիրելով։ Վատ ասելով ինչ նկատի ունես։ Դե ուզում էի բան։ Հա, հաստատ։ Անտեղ որ երբ որ փոքր էի, նայում էի աշխարհը ովքեր են կառավարում։ Որում հաստատ։ Հա։ Սեքտը բարապել են կասանի։ Մտածում եի, որ ես է պիտի մեծանամ ու լինեմ վատը, որ վլաստ ունենամ, ի՞նչ է։ Ուժ ունենամ։ Ուժ ունենամ, այո, իշխանություն։ Ուժը, իր երազանքը ուժն է, դուք եք։ Իսկ դա ասեն մեծազոր արքա հենց նոր տենց բաները։ Դիկտատորներից ու՞մ էիր ուզում տենց ընթորինակել, որ ասում էիր տենց տիրակալների նայում է, ով լինեիր, էլի։ Չունեի։ Հա։ Չունեի։ Չունեի։ Ուզում էի ես առանձին ինդիվիդուալ տենց դեմ գդառնա։ Հա, ով էլ է թարախը, ով է։ Ֆեյվորիտ դիկտատոր չունի։ Ֆեյվորիտ դիկտատոր չէ։ Հիտլերը բանով էլ ոքեշն չունի։ Կանց ածական բան ու թարախ անի, բան, ի՞նչ լինի։ Չէ։ Չարանին։ Վատանի կամ։ Վատանի։ Կարո՞ղ է երազում էր վատ լինել, նկատուն է սիրտը խառներ, բան։
Ուզում էի Zatix սպանեի։ Այդպես մելքի վատ, հա։ Լսի, ուզում էի Zatix սպանեի, այն կարմիր սիրուն Zatix-ները որ կան։ Մամաս ասում էր, որ սպանես կգեշանաս։ Հետո ես մտածում եմ, որ եթե ես շատ վատը լինեմ, որ սպանեմ, այսինքն արդեն բալյուբոմը մեջս գեշ ամեն ինչ չեմ գեշանա։ Ու տենց ժպտալով սպանում եմ, ու երազում եմ, որ մեծանա, տենց վատը լինի։ Բան հասկացա։ Ես ընդհանրապես չհասկացա, սկզբից միջև վերջ, բայց ինչև է։ Լսենք, ո՞րս էս արքես լսենք։ Ես երազել եմ դառնալ հարբեցող։ Հարբեցող։ Ի՞ այ աղբեր։ Բայց հեշտ է այդ շատ։ Դարել եմ, ասեմ ավելի։ Չէ, ուղղակի տնեցիք չէին թողնում, դրա համար ինչի համար։ Ինչի համար, գիտես ոնց Ռոբ ջան, նա ես որ փոքր եմ տենում եմ, որ մարդիկ, ուտող խմող մարդիկ, ով որ խմում են միշտ, նստած տենց, որ Զարոշկեն հանած տակի մայքով բան ուրախ, այդ ենց վիճակ, հա, միշտ խմում են ուրախ լավ վիճակ, փոքր ժամանակ տեսել եմ ցանկությունը առաջ, որ իրենց պես լինեմ, ուրախ, անհոգ, էլի միշտ խմեմ բան, էլ վիճակն է եղել։ Դու կկարծում ես դա լավ բան է։ Այո։ Կարծա, ոչ թե գիտեր վատ բան ու ցանկանում ես։ Բայց օգտագործում ես ալկոհոլի մա, ալկոհոլ օգտագործում ես։ Անպայման։ Սիրում ես։ Սիրում եմ, գիտես ոնց հա, ոնց։ Հա, հիմնական։ Իսկ հարբեցողին մոտ ես արդեն կո։ Չէ, հարբեցողից շատ հեռու եմ, ուղղակի արդեների ժամանակ ի՞նչա։ Բարձր ասա, կարող ես բարձր ես, թաքուն ասա։ Եթե քֆուրով ո՞տ։ Բարձր։ Իմ կարծիքով երազանքները փոխած է։ Ինչի։ Անի երազում էր լիներ հարբեցը։ Մոսոնը երազում էր լիներ վատը։ Ես տենց ենթադրեցի։ Ինձ տենց չի թվում, բայց էլի ասեք, ես էլի այն բանով եմ, հələ, տենց է թվում։ Բայց դե կարամ սխալվեմ, բայց ինձ թվում է, այս մեկը հաստատ թվում է, որ ճիշտ է անկել։ Բայց ես ֆիլինգ ունեմ, երեխեք։ Արագ։ Փոխածա։ Փոխածա։ Ես մտածում եմ ճիշտ է, դու։ Ճիշտ է, արի ասենք ճիշտ է, էլի։ Հարբեցող, հարց եմ ասել այսօր։ Հարբեցող եւ վատը, կամ վատը եւ հարբեցող։ Վատն ու հարբեցողը։ Ճիշտ է, մենք ասում ենք ճիշտ է։ Չգիտեմ, տենց եմ զգում, բայց կարա սխալ լինի, կար ջան։ Ամեն դեպքում մենք կարծում ենք իրականում ճիշտ են ընկել։ Որ հարբեցողա եւ վատը։ Ճիշտ է ընկել, այո։ Իրականում Մովսեսը ուզում էր դառնալ հարբեցող, իսկ Անին ուզում էր վատը դառնալ։ Ոգնել է լավը լինել։ Սա մեր երազանքը, ումից սկսենք։ Ռոզից։ Ռոզի ջան, խնդրեմ։ Դավադե։ Երազել եմ դառնալ վամպիր։ Որ։ Որ։ Որ արուն խմեմ։ Որ արուն խմես։ Այո։ Վիզը ծակեր, հա։ Դու որպես համոզի չասում։ Ախորժակով ասում։ Վիզը ծակեր։ Դուրակ ու վիզը կծակեր, տղեկի թե աղջիկերքի։ Մտածի։ Որը տղաների վիզը կծակեր, թե աղջիկների, թե կանանց փոքրիկների, տղամարդկանց, տղամարդկանց կամ տարիքային ինչ կա։ Տարիքայինները փափուկեր են, ես կծակեր։ Տատիկների բաժին։ Թարմարուն, թե ասենք։ Թե աղջիկների, տղաներին էլ թրաշը կխանգարեր։ Կանտով կան, կանտով կան։ Աղջիկների վիզը ծակեր, հա։ Կանտով կան դզեր էս ատամներով վամպիրը։ Դզեր է ծակի։ Բայց աղջիկների վիզը ինչի՞ պիտի ուզենաս դու ծակես։ Տարօրինակ է։ Չնայած մենք ես ուրիշ տեսանք ունենք։ Ովքեր են նորմալ վիճակում են դիտ ամենջներ մռանը։ Բայց ով կծեր որ դու դառնայիր վամպիր։ Տղա թե աղջիկ, թե դրակուլան։ Թե դու քեզ կծեիր։ Դրակուլան։ Թե իրոք դրակուլան կծեր ենց։ Նրանք վերևներից էլի։ Վերևներից։ Բայց հերթ է դի դրակուլայի մոտ հերթ են կանգնում վամպիր դառնալու հերթ է։ Վիզը ծռած կանգնած։ Ժեկից թուղթ է ստանում, բան։ Ժեկից։ Շո բեր կծեմ։ Իսկ որ արունա ամենաշատը քո սրտով։ Երկուսի դրական։ Առաջի դրակ։ Առաջի դրական համովա։ Այսինքն փորձել ես դու արունները, խմել ես, հա։ Խմել ես արուններ։ Չէ, բայց ու երազում։ Հա, ասեցի առաջի դրական։ Բայց ինչ էիր ուզում վամպիր դառնալ, ինչ աներ, ինչ որ վրեժուներ լուծելու աշխարհից, թե պրոստ տընց։ Սուտ արուն խմեիր։ Հա։ Ինչի՞ ես ուզեցի դառնաս մոցակ։ Անմալին էր դրա համար։ Մոցակ։ Բայց որ փթելու էր միշտ դագաղի մեջ քներ այդ չէր մտածում։ Ես էլի վիրավորում եմ։ Շաունակում եմ։ Փթելու էր միշտ դագաղի մեջ քներ։ Բայց երբ դագաղի մեջ էր քնելու։ Դագաղի մեջ։ Հա, ոչինչ։ Բա որ դուրս գա։ Արուն ճարեր։ Արևը դեմքի տնկներ։ Արի կտամ։ Գիշերն էի դուրս գալու։
Չի ուզում հասկանում ինչ մարմաջա էլի այդ վամպիր ուզել դառնալ, որ տեսնեմ ճիշտ է թե չէ։ Այդ ցավը մեզ ժողովրդի Արունը խմել են, ստեղ Արուն չկա, դու ես ուզում վամպիր։ Չէ, լուրջ ասա Ռոզ, ինչի համար էիր ուզում վամպիր դառնալ։ Ինչ, որ ուղակի Արուն խմեր։ Անմահ լինեի։ Անմահ։ Ես դուր եկ այդ կերպով էլի վամպիրի։ Ամ Դրակուլային ա սիրե փոքր ժամանակ, սիրա արվելա։ Բայց ինչի փոքր ժամանակ։ Կարեմ նա Դրակուլային սիրա արվել։ Դրաշմա ինչ էիր ուզում երազում դառնալ։ Սեր բարքես կսկսում կարող կարեն նդրակուլային սիրարվե ասում։ Բայց որ վամպիր լիներ Instagram-ում կգցեր տենց նկարներ, որ սենց վզից բռնած մտա աղջիկա բան։ Սելֆի անել այդ աղջիկը սենց տրուփ։ Սելֆի ձողով կգցեր մեկի վզից։ Այդ տարունակներ որ աղջիկների արուն կխմեր, այդ է ասում։ Դե լավ, մեկ էլ երեխեքի։ Չէ, դե լավ չէ, դե լավ չաբի ասա։ Այդ արդեն դա բացում է կամաց-կամաց։ Այդ թաքնված ցանկություններ։ Ռոբելը սենց արա։ Կծած է արդեն։ Կծած է արդեն։ Եթե քոնը կծած է, դու էլ տենց արա կար։ Որտեւ Ռոբնը քեզ կծած կլինի։ Լավ, լսեն Կարնի ազանգը։ Ասա, հա, ինչու՞։ Կարնի, մրջուն կերելա, կարող Արունը ուզենար խմել էլի։ Այդ մրջունը զապիվատ։ Ես երազել եմ ապտակել Ձյունանուշիկին։ Օ՜, ինչ։ Բայց դրա մեջ դու ինչ-որ գիրք էիր դրեց, էլ։ Թե չես սիրել Ձյունանուշիկին, թե շատ ես սիրել։ Ոնց ասեմ։ Երևի փոքր ժամանակ տեղ էինք գնացել։ Երևի թե հաստատ։ Երևի հաստատ դեպք ես պատում ես երևի։ Երևի 6-ից կես ուղիղ գնացել էինք։ Երևի 6-ից կես մի 4 հոկով։ Ես թվում է 4 հոկով գնացինք։ Հա, երևի Ձյունանուշիկ այդտեղ էր գնացել։ Չէ, ու ինքը հրաշքներ չգործեց։ Գնացինք ընտանիքով էինք տեղ գնացել։ Ահա։ Ոնց որ կարար էտի լիներ Ռուսաստան, խոսքի։ Հա։ Ձյունանուշիկը լիներ ռուս։ Հա։ Այդ քո պատկերացումն է, թե եղել է։ Որնա։ Դե հա, բան եմ պատմում էլի։ Հա։ Գնացել եք ընտանիքով Ռուսաստան, որտեղ կա ռուս Ձյունանուշիկ։ Չէ, ոչ հավաքույթ էր հայերի։ Ահա։ Իշխարն եք։ Գնացինք, ես էի, մամաներ, պապաներ, ոնց որ Ձյունանուշիկը պապային երկար նայեց, ես էլ մամայի հետ էի, ուզեցա հելնեմ չրփեմ։ Բայց հայ տղա եմ էլի, ոնց որ պապային նայում ա, դու քանտը շնորհակալ լինես պապայի անունից։ Դու ջղայն անում ես մամայի անունից։ Փոխած ես պապայի անունից։ Այո։ Ուզում եմ Կարեն ջան։ Երազում էիր, դա երազում էիր, որ տենց անեի։ Հա, դե երևի։ Իսկ երբ է գնացել Ռուսաստան։ Որ ամիսներ։ Երևի օգո։ Երևի համար էր։ Չէ, ես ուզում եմ իբան պատկերացնենք հայերի առասակ խնջույքների մեջ ռուս Ձյունանուշիկ ինքը արդեն մեղ կա։ Ինչ ես ուզում ելնես մի բան լավ ապտակես այդ աշկան։ Հա, էլի։ Եկա իրան գիշերը ապտակելու։ Ես ուզում ասել։ Ես փոքր էի, էլի, ոնց որ որ այս քիչ։ Ահա մի քիչ մեծ լիներ ապտակել չէր մտածի, ուրիշ բան կմտածեր։ Այս քիչ լինեի ուրիշ ձև։ Ապտակելով կմտածեր։ Ես եթե մի քիչ մեծ լիներ, այն որ պապ։ Մատա ապտակելով։ Պաստու պապ։ Պա։ Պապա, սա քերոջը վեկալի գնանք։ Պապ, չէ, թանկ ես որ ապտակենք։ Ու հետ։ Չէ, բայց որ դա ասեն պապան քեզ կապտակեր, ի՞նչ դվում է։ Դե հա։ Պապան առանձնացավ ձեզնից ինչ-որ մի բան։ Երկու օրով։ Ապտակեց։ Երկու օրով։ Պապա մի երկու օրով առանձնացավ։ Ուրեմն ես մի հատ գնա բալ այստեղ, ո՞ւ որ Ձյունանուշիկ դեռ չկա։ Ասեմ ավելին, պապան մի երկու ամիս է որ հետ է եկել դու։ Հասկացանք, ինչ է կարծում ես պատմությունները, երազանքները ճիշտ են ընկել թե խարում։ Այո, ես մտածում եմ, որ երազանքները ճիշտ են ընկել։ Դες ինչ արագ ենք մենք ասում։ Դուք ո՞նց ասեք։ Այո, ճիշտ է ընկել պատմությունները։ Իրականում Կարենը երազում էր Ձյունանուշիկին ապտակել, իսկ Ռոզին վամպիր դառնալ։ Դեն 4-2 հաշվով մենք տեղափոխվում ենք երրորդ փուլ։ Մինչև կընթերցեմ երրորդ փուլի կանոնները, ուզում եմ մեր արտերկրում գտնվող բարեկամներին հիշեցնել, որ եթե ուզում եք մեր հաղորդումը դիտել HD որակով, ապա անպայման բաժանորդագրվեք Shant Premium-ին, իսկ դա կարող եք անել ուղղակի այցելելով www.shanttv.com
կայք։ Դե ինչ, ընթերցեմ կանոնները։ Այս փուլում հայտնվում է երեկոյի կասկածելի հյուրը, ով կապ ունի մասնակիցներից միայն մեկի հետ։ Երեքից մեկի հետ, մրցակից թիմ, այսինքն մենք պետք է պարզի, թե կոնկրետ որ մասնակցի հետ կապ ունի հյուրը։ Այս փուլում պատասխանը 3 միավոր է, սակայն սխալ պատասխանի դեպքում միավորները անցնում են հակառակորդ թիմին, իսկ հիմա արդեն կարող ենք դիմավորել։ Դիմավորենք կասկածելի հյուրին։ Ռոզից սկսենք։ Ռոզից սկսենք։ Կարթա, Ռոզի ջան։ Նա Տիգրանն է։ Մի անգամ նրա հետևից վիսկիի շիշ եմ շպրտել։ Ահա, Ռոբերտ։ Նա Տիգրանն է։ Մի անգամ սաունայում, երբ մենք մերկ եւ քրտնած էինք, ես նրա վրա ուզում էի կոշիկ վաճառել։ Ինչ պատմություն է։ Կարեն։ Կարթա։ Ինքը Տիգրանն է, մենք միասին դբրոցի պատուհանից 3 հատ սեղան ենք շպրտել ներքև։ 3 հատ սեղան ենք շպրտել ներքև։ Ռոզի պատմությունը հիշում եք։ Վիսկի շիշա շպրտել։ Տիգրան։ Տիգրան, Տիգրան, ես։ Տիգրանը հետևից վիսկի շիշա շպրտել։ Բայց այդ տղեն կգար այսքանից հետո այս հաղորդմանը հյուր։ Հավանաբար չի կպել։ Կպել ա վիսկի շիշը, որ շպրտել ես։ Չէ։ Իսկ ո՞ն էր պատճառը։ Հա, ճիշտ է, կարևոր է։ Պատճառը ինչի՞ էր շպրտում։ Ինչ էր արել քեզ։ Ուղղակի լակած վիճակում։ Գնայ։ Դե, չէ, նա սպանիր տղային խաղն էին խաղում, էլ։ Նախ բոլորը գիտեն, որ ես փաբում աշխատել եմ, բարմենի մասնագիտությամբ։ Ու կոնկրետ Իրան խփելու համար չեմ շպրտել, բայց հարվածելու համար եմ շպրտել, հա, իր ուղությամբ։ Բայց Իրան բարեբախտաբար չի կպել։ Կպավ, կպավ, էլի։ Կպավ, կպավ։ Բայց պատճառը ինչ էր, որ շպրտեցիր վիսկի շիշը։ Ես շատ կտա, պատճառը ինչ էր, որ շպրտեցիր վիսկի շիշը։ Չկար պատճառ իմ կարծիքով։ Չէ, թեթև վեճ եղել էր։ Թեթև վեճ եղել էր ու՞մ էդ իր մեջքի հետ։ Ինձ հետ, ինձ հետ։ Քեզ հետ ո՞վ էր վիճել։ Մարդ, որը այդ ժամանակ փաբում էր։ Իր հետ կապ չունի, Տիգրանի հետ կապ չունի։ Տիգրանի հետևից չէ շպրտել մի խոսքով, ուրիշի, ուրիշի վրա։ Շպրտել եմ այդ ուղությամբ, նաև Տիգրանի ուղությամբ է գնաց։ Տիգրանը տեղ ա եղել։ Տիգրանը տեղ ա եղել։ Տիգրան ճանաչում է։ Ճանաչում է, Տիգրանը իմ հաճախորդն է, հորոխպորը այդ բան։ Ինչ անում։ Ասա մեկը քարկցում է հորը, կպնում է հորոխպորը։ Հորը, յանի փոսը, հորը։ Հա։ Հա անեկդոտ է պատմում, ես նեղ մաճալի։ Փոս նեղ մաճալի։ Իմ կարծիքով Տիգրանը փաբը չի աճելում։ Իսկ իմ կարծիքով պետք է հենվել այս անեկդոտի վրա ու ասել, որ Ռոզին։ Մենք հարցնեմ, իսկ իրան ո՞նց գտակ, որ բերեք այս հաղորդմանը հյուր։ Շատ հեշտ։ Ո՞նց։ Ընկած էր փաբում։ Չէ, ո՞նց։ Վիսկի շիշը մեջքը։ Ո՞նց դու չգիտես, չէ՞ օրը, կամ որ տենց։ Չէ, գոյություն ունի Facebook-յան էջ, չէ՞, որտեղ մեր հաճախորդները մեզ լայքում են։ Ըստեջ է, այդ էջի ես նրան կգասեր։ Բայց իրոք տենց էս հիշած է, հիշում ես, որ հետևց էդ վիսկի շիշ չեմ հիշած, ուղակի գրել եմ բարև, ոնց ես, քո հետ գործ ունեմ, սենց ա եղել զրույցը, սենց ասեց։ Ինքը չասեց ինձ էլ չգրես, դու գիժես։ Ոնց ես անգամ ազի պրծան քեզնից։ Ինքը չասեց շատ մերսի վիսկի համար, շատ լավն է։ Լավ, Ռոբին հարցնենք, Ռոբը Տիգրանի հետ սաունայում քրտնած, վաճառել է կոշիկ Տիգրանին։ Ուրեմն ասեմ, ուրեմն ես Եվրոպայից ընկերես Բոթասներ ա բերում, ես վաճառքով ես եմ, որոշակի չափով ես եմ զբաղվում, մի 10 զույգ տվել էր, ասել որ ես կծախեմ, սիրում եմ էլի դες առաջարկել մարդկանց բան, հաճախում էի, դες սպորտզալ էի հաճախում, տարել էի հետս, սաունա չէի մցրել հետը, բնականաբար կոշիկը, դες սաունայում նստած էինք, նստած էի, դուրը բացի ծրացել կոշիկ ուզով կա, չէ նստած էինք, Տիգրանն էլ դիմացս էր, դիմաց էր, ասա առաջարկեցի, կարող է Բոթաս ունի, որ համար էս հակտում, ասես 42 ոնց ու 41։ Բայց ի՞նչ է, բոլորը տարբեր մասաներով իրար հետ մի տենց տեղ նստած էի։ Հա։ Չես ճանաչում իրան։ Չէ, այդ վաղ այդ ժամանակ չէի ճանաչում։ Խմեցիր, խմեցիր, այս սպասի մի քիչ բիզնեսով զբաղվեմ։ Դե չէ, դե ուզում եի վաճառը հիմա։ Դե դենես մանա պայտակ ասենք, թե եղավ, եղավ, էլի, կարա լինի։ Եկեք, կպավ, կպավ։ Չէի ճանաչում, ուզում էի ժամանակ։ Կպավ, կպավ։ Ուզում էի վաճառը, ասեցի կարողա ուզես, չէ, հետո Տիգրան ասես, չէ, ախպերս, էդի չեմ ուզում, որովհետև իրա չափը, ռազմերը չկար ոնց որ չեմ հիշում, հետո ուրիշին առաջարկեցի բանման, բայց կարողացա, տարբեր հետո քաղաքում ուրիշ տեղեր, ուրիշ մարդկանց առաջարկելով ծախեցի։ Ո՞նց էք պատկասում, նստած եք սանում, անցանոտ տեղեր են նստած։ Մեքսես մի եղբայր, ահա Բոթաս կուզես, ո՞ր ժամեր ես ասել։ Դե դες ճիշտ էլ ասացիր, տենց ա եղել։ Բոթաս կուզես, բախպերս ի՞նչ Բոթաս ա, նու չեմ ուզում։ Ո՞նց չուզեց։ Դե չուզեց, չեղավ, չափը չկար։
Չունեմ։ Քիչ ռազմել եք ինչ չափ։ Ոչ ավելի զակնում եմ ես։ 45 չէ։ Դե բայց դուք չեք տես բանանում ոչ։ Ինչ ռազմել, ինչ ռազմերը։ Ինք կարող է ասի ինչ ռազմերը հակ։ Իհարկե ոչ, չէ։ Ինքը իրավ չէ, բայց ես հիշում եմ 40։ Սովորական ռազմերը։ 41, 42։ Բոլոր ռազմերը սովորական են։ Չէ, իմ մոտ մեծ էր։ Ինձ 43 տներ մնաց, այն բանի քիչ բաները թռնում է անի ջան, դրանք շուտ տանում են ծնում են։ Բայց ոդկերին չէ, նայեմ Տիգրանի որ։ Չէ, կարա ոդկին նայելով բանեմ։ Հա պետք է օրինակ մեկին նայես ոդկերին, տեսես Բոթասով, հա։ Ուրեմն իմանաս որ Բոթաս է, մարդը արծես կուզես էլի Բոթաս, բայց սաունայում նստած տկլոր մարդուն արդենս Բոթաս կուզես։ Չէ, բայց Բոբիկ չի քեզ մարդը հակտում է կյանքը։ Կարո քոշի կա հակտում, Բոթաս չի հակտում։ Բայց մարզվում է, եթե ինքը մարզասրահ է եկել, ցանկանար Բոթաս գնել, չէ։ Բայց եթե եկել է ուրեմն սաունա է եկել, բայց ոչ թե մարզասրահ։ Հասկացան, կարենի լսեն, կարենի պատմությունը ինչ էր։ Մենք իրարը լուսամուտից բան է, սեղան ենք գցե։ Դպրոցում։ Հա։ Գողանում էիք այդ սեղանները։ Չէ, այսինքն գցում էինք դուրս, գնայք դրսից վերցնեիք տանեիք տուն։ Չէ, տենց չէր։ Տենց գոնը ուղղակի գցում էին։ Տենց գոնը իմաստունի։ Հիմա հասկանանք ինչ էիք գցում, որտեվ նյարդային ոնց որ պահեր այդ գժված էիք սեղանների վրա անձամբ։ Մենք մի դասարանից էինք։ Ահա։ Ոնց որ կռիվ եղավ սեղանների հետ։ Սեղանների հետ չէ։ Մոչուններին նեղացել էին։ Հա, կռիվ եղավ։ Սեղանը մի աղջկային ուզում։ Հա։ Ոնց որ մեր դասարանը երկրորդ հարգում էր։ Ահա։ Նենց ստացվեց, որ մեկը կռիվ արեց։ Ահա։ Նենց եղավ, որ այդ X մարդը, որ իրան ուզում էր փախներ մեզնից, ոնց որ սենց ուզում էր փախներ, էլի, ինքը փախավ, մենք էլ վախեցանք թռնենք, ասինք մարդ էս ոտա բանը կջարդվի։ Սեղանները հետևից գցեցինք։ Բա որ կպտեր այդ տղուն սեղանները։ Այդ բախ այդ տակածած ժամանակ դու չես մտածում։ Ոնց կպտեր սեղանը, նենց բան չէ, որ սենց շփրտես, դու պետք է գնաս։ Բացեք անկյունով սենց բանանը, որտեմ չի ծնունից։ Բան։ Բարձի դու դու տակից վեկա, ախ մատերես ման, սենց ման մեկ։ Ու տակից են տղերը, դե տակից են տղերը։ Ա, ու այդ սեղանը մաքսիմում դես որտե կարան գներ, սենց ուղի ներքև այս։ Այսինքն այս դիկով։ Ինչ չի որ սենց շփրտեիք էլի այդքանից հետո։ Օթով գնար, չէ՞։ Այսինքն ես ներքևը։ Հավատում ես սկզբից։ Սկզբից կարանն էի հավատում, եթե փոքր ես։ Ռոբիու կարանի մեջ եմ։ Ռոբիու կարանի մեջ ես դու։ Մեջ պայամ ու մեջ ես, բայց չէ։ Ռոբիու կարանի մեջ ես հասկացում, Ռոզին բացառում ես։ Միչև երևի մեջ չի երեք, միչև է։ Բայց Ռոզին էլ է եկել։ Ռոզին բացառում եմ։ Ռոզին բացառում ես Կարենը թե Ռոբը։ Կարեն եմ ասում ես։ Կարեն ես ասում։ Այո։ Շատ լավ։ Խոնարվեցիր դու։ Ահ մեծ Տիգրան, որ դու եկել եք հեռավոր երկրից։ Չգիտեմ։ Սեղանի բան գցելու հետ կարող է կապ ունենալի, որովհետև ինձ թվում է դա իր դասարանն է իսկապես։ Սաունեմ դժվարին, փաբում դժվարին, սեղանի հետ կարող լինի, էլի։ Սեղանի հետ ամենում։ Հա, ես էլ եմ, ինձ թվում է իր դասարանց են, նման են դաժը։ Իմանջին, չի ուզեմ։ Նո տարիքային առումով։ Դու ի՞նչ գործ ուներ սաունայում Ռոբերտ, նա մեծ մարդ է, դու իր տարիքը դիշ տարիքով մեծ մարդ է, կոշիկի գործ է։ Մենք էլ Բոթաս առաջարկեն։ Բայց քի մեծ մարդ։ Էլի վիրավորեցիր։ Չէ, բայց դրա մեծ մարդու մեջ ի՞նչ կա վիրավորելու, եթե մեծ մարդ եմ, երիտասարդին, որ ասում են մեծ մարդ, 25 տարեկան եմ։ Ես էլ ես մեծ մարդ եմ, ես դրան չեմ վիրավորում։ Ես երևում որտեղ վիրավորում։ Չէ, քան իրոք մեծ մարդ։ Չէ, մեծ եմ, ճիշտ է, մեծ եմ։ Մեծ չես։ Մեծ մարդ։ Չէ, մի ժամ ասու ճնշում է ելնելու, ես գիտեմ, նա նա։ Չէ, այդ ճիշտ է ասում։ Տիգրան, դու ո՞ւմ ես ընտրում։ Ես կարծում եմ, որ Կարենի հյուրն է։ Այո, ես եմ։ Ես էլ եմ կարծում, որ Կարենի հյուրն է, բայց Ռոբի պահը քիչ վտանգավոր է։ Ռոբը կարող էր։ Կարանի էլի։ Բայց Կարենի, իսկ մենք Կարենի դասան։ Կարելի մտածել նոր։ Տղանը։ Դասեք Ռոբը տենց կոշիկներ վաճառում է, բան։ Ես նույնիսկ գիտեմ, ով այդ կոշիկները բերում, որ Ռոբը վաճառում է, բայց սաունայում անծանոթ տղուն չես ասի, էլի կոշիկ կա։ Ինքը ունի իր մեջ այդ։ Ինքը ունի շնորք ամեն դեպքում։ Ես ասում եմ Կարեն։ Դու ասում ես Կարենի հյուրնա։ Ես ասում եմ Կարենի հյուրնա։ Մենք երեքով ասում ենք, որ հյուրը եկել է Կարենի մոտ։ Ու եթե կրվենք, չէ, չենք կրվում։ Իհարկե։ Խնդրենք, որպեսզի կասկածելի հյուրը ներկայանա եւ պատմի, թե որտեղ ենք երեքիցս մեկը նրան հետ ծանոթացել։ Իրականում ես Տիգրանն եմ, Ռոբը սաունայում իր կոշիկը ասել։
Լավ, շնորհակալություն այդ եք Տիգրանի եւ հասկաց հապարությունները։ Դե ինչ, 5-ով 4-ը հաշիվը հաղթում է, Ռոբիտիմը կհանդիպենք հաջորդ շաբաթ։